Razmik.net-ը պատասխանատվություն չի կրում ծրագրի բովանդակության, հայտարարությունների և գովազդների համար։ Здравствуйте. Բարի առավոտ հարգելի հայրենակիցներ, սկսում ենք այս շաբաթվա առաջի օրվա երկուշաբթի օրը այսօր առավոտ հաղորդաժամը, որը հեռարձակում է 26-րդ ալիքով AMGA հեռուստա կայանով, այսպես ասենք, որ ձեզ համար ավելի հասկանալի լինի։ Ուրեմն մեկ շաբաթ, մեկ օր ավել մենք հիմնականում պարզաբանում ենք ձեզ հետ միասին Ադլերում կատարվող աղետի հետևանքները եւ եկանք մի եզրակացության, որ այս ամենը ինչ-որ մի միտում ունի մեր թաքցնելու, սկսած լրատվությունից եւ այն արագ շարժերից կամ արձագանքներից, որը կատարեց աշխարհը, բոլորը տեղյակ եք։ Նոր լրատվություն չկա, բացի նրանից, որ ավելացել է նորից կեղծ լրատվություն եւ բամբասանքների եւ հարցազրույցների մի ամբողջ շղթա, ձեռքից տակ կա բավականին մեծ ամբողջ շաբաթվա արձագանքները եւ այլն, բայց դրանք ոչ մի արժեք չունեն, որովհետեւ իրականում ոչ մեկը ոչ մի լուր չունի, թե ինչ է կատարում այնտեղ եւ ինչ է կատարվելու։ Մի բան է ավելացել այս ամենին, մի ընդհանրապես, որ դիակի վրա հայտնաբերված են դիակների վրա օդանավի ատրճանակի գնդակների վերքեր, այսպես նոր կեղծ լրատվություն է հայտնվել, որպեսզի հանրության ուշադրությունը նորից այդ կողմի վրա թեքվի։ Դուք գիտեք, որ վարկածը, որը սկսվեց գիտական հիմնավորումներով առավոտի կողմից մեկ շաբաթ առաջ, շարունակվեց մինչև ձեռքի տակ եղած գիտական ինֆորմացիոն լրատվական տվյալները, այս բոլորը եկան հանգեցնելու նրան, որ բոլորի ամեն ինչի մասին խոսվում է, բացի մի բանից, ֆինանսական ապահովման մասին, այսինքն ապահովագրության կամ ինշորանսի հարցերի վերաբերյալ, թե ինքնաթիռ չուներ եւ զոհերին ինչքան է հասնում օրենքով եւ ով է հետապնդում այդ դատը, ինչ գործ ունեն կառավարությունները այստեղ այս գործի մեջ, որովհետև մենք արդեն Սովետ միության խավար մարդիկ չենք, այստեղ ապրելով հասկանում ենք այդ գործերը, մանավանդ որ մեջն ենք եւ Հայաստան, Ռուսաստանը այդ կյանքով է ապրում։ Հիմա մեզ այս երևույթին մատուցում են ինչ-որ սոցիալիստական, կոմունիստական հոգատարության ինչ-որ շարժեր, ինչ-որ տեսնում եք, այն ինչ-որ այս երկրում մենք չենք վնասվի, կամ ինչ-որ մեկի նկատմամբ պահանջ ունենա, կամ ինչ-որ գործողություն ունենա, ապա մենք չենք տեսնի որևէ կառավարության ներկայացուցիչ, որ սկսի ինչ-որ կեմպեյն վարել, կամ ինչ-որ բաներ խոսել, այդպիսի բաներ չկա, ամենաշատը ցավակցության մեջ է, որպես մարդ արարած։ Իսկ դրանից ավելին դուք չեք տեսնի, հիշեք 94-ի երկրաշարժը, ասենք Լոս Անջելեսում, որ հիշում եք, դուք տեսաք երբևիցե կառավարության միջամտություն։ Իսկ տեղն էլ չիմացան ժողովուրդը, թե կառավարությունը ինչ է, միայն հայտնվեցին օգնության, վնասի հատուցման համապատասխան կենտրոններ, որոնք ճիշտ ասած դուք չգիտեիք, թե դա ով է անում։ Պարզապես հայտարարություններ եղավ, անմիջապես լրատվությունը հայտնեց, որ նրանք, որոնք ունեն դժվար են կամ վնասված են երկրաշարժից, ապա այս կետերից կարող են դիմել եւ ստանալ։ Դուք եթե հիշում եք, ինչ թեթև էր ազդում այդ ամենը, առանց ինչ-որ ստուգումների, պարզապես գնում էիք, հայտնում էիք, ձեզ անմիջապես համապատասխան օգնությունը տալիս են։ Հիշում եք դա, ընդհուպ մինչև այնտեղ, որ չարաշահումներ էլ եղան, այսինքն մի հոգի կարողանում էր մի քանի անգամ տարբեր կետերի վրա գրանցվել եւ ինչ-որ բաներ ստանալ։ Այսինքն այս ազատությունը, վստահությունը եւ այլն բերեց միայն նրան, որ Լոս Անջելեսում ընտանիք չկա, որ երկրաշարժը վնասած լիներ, թե չլիներ, այսինքն հեռուստատեսության
կոտրում, ապակեղելի կոտրում, ինչ որ վնասներ, ինչ որ կար պատի ճեղ եւ այլն, ով ինչ ուզում էր գրում էր, բայց պետությունը միայն մի բան էր հասկանում, որ այդտեղ իր գործը չի, պետական համակարգերը ամեն ինչ կան, հանձնաժողով է ստեղծված, արդեն ամեն ինչ սեթափարած են այս երկրներում, բայց հանկարծ անցել է 16 տարի, 15-16 տարի, ոչ Ռուսաստանը ունի շուկայական կամ կապիտալիստական հարաբերություններին կամ այս օրենքներին եւ սահմանադրություններին համապատասխան կարգավիճակ ասենք, ոչ Հայաստան ունի, ոչ Ադրբեջանը, ոչ էլ Վրաստանը, այսինքն առանձին ինչ որ միապետներ հիմա այդ երկրներում, բոլոր երկրներում, եթե դուք ուշադիր նայեք եւ խոսում եք Բելարուսիայի մասին եւ խոսում են, անմիջապես նրա պրեզիդենտին են ներկայացնում, Ուկրաինայի նույնը, Ռուսաստան, Հայաստան, Ադրբեջան, կարծես թե այդտեղ իրավական պետություններ կան, սահմանադրական պետություններ չկան եւ համապատասխան լծակներ էլ չկան ինչ որ գործանելու։ Նորից ինչ որ սովետական միության ինչ որ կառույցների նման մի բան է, թե ով է կանգնած այդ պետության վրա եւ ինչ է կատարում։ Հիմա մեր հարցը A320-ի հետ կապված այն ինչ պետք է արվի, ասենք թե ուրիշ բաներ են անում, ինչ որ լրատվությունը ուրիշ գործով է զբաղված, ուղեղների լվացում է անում ու բամբասանքներ է տարածում, պետությունները իրար մեջ ինչ որ հարցեր են լուծում սրա վերաբերյալ, այն աստիճանի որ ասենք զոհվածների հարազատները զգացում են որ հոգնած են այս ամենից եւ ուզում են հանգստանալ, բայց այդպես չէ, ուրբաթ օրը ցույց տվեցինք մենք որ հիմնականում ինշորանսի հարցն է այստեղ կորչելու, այսինքն 500 միլիոն մեջը գումար կա, դա զոհերի գումարն է եւ պատճառներն ու հետևանքները զոհերի ինքնաթիռի աղետի երբեք չեն հետաքրքրում, ոչ մի անգամ, որովհետև արդեն ամեն ինչ կատարված է, եթե ասենք քրեական հարց կարող է առաջանալ ինքնաթիռի, կարգավարի կամ դիսպեչերի կամ Հայաստանի սեփականատիրոջ, Ռուսաստան եւ այսպիսի հարցեր, ապա այդպիսի հարցերը վերջո վերածվում են դրամական փոխհատուցումների, այդ սրել մեղքերի ինչ որ կախաղանի գնդակահարության կամ այսպիսի բաներ մտցնել մեջը, որպեսզի ժողովրդին վրեժի եւ ատելության տանեն մեկը մյուսի նկատմամբ, այդպիսի բան չի սպասվում եւ դա անիմաստ է, որովհետեւ դեպքը կատարվել է, վերջացել է, պատճառները, եթե նույնիսկ հանցավորել լինեն, դատարանը կորոշի, բայց զոհերի փոխհատուցումը ըստ օրենքի պետք է լինի։ Եկեք գիտեք ինչ անենք, ես մի շաբաթվա, ես ուզում եմ այսօր թեման փոխեմ եւ կփոխեմ։ Դուք, քանի որ մենք լսարան ենք կազմում մի ընդհանուր, դուք սպասում եք թե ինչ պետք է լինի սրա վերջը եւ դուք լսում եք այս ամենը։ Ուրբաթ օրը ես ձեզանից բաժանվեցի առավոտը եւ նոտայով կարծես, ավելի բարձր նոտայով եւ ձեր վերջի խոսքս դա եղավ։ Ուրբաթ օրը կրկնել են հաղորդումը, իհարկե ես չեմ տեսել, դուք տեսել եք նորից նույն հաղորդումը, երկրորդ մասը մանավանդ, որտեղ բացատրվում էր Վերմուտյան եռանկյունի հետ կապված խնդիրները եւ ես ճիշտ ասած չգիտեմ այս թեմայի վերաբերյալ, որտեղ անհատնում եւ անverջ է սա եւ ամբողջ լրատվությունը կամ ասենք բացատրությունները առավոտը կսկսեց կատարել, թողնել այս թեման անցնել մեկ ուրիշ թեմայի, ինձ թվում է կարծես թե մենք լքում ենք այս հարցը, բայց այդպես չէ, ես ամեն անգամ ինչ որ երբ որ բացվի առավոտը ձեզ կտեղեկացնեմ թե ինչ է, ուր է հասել, այսօրվա դրությամբ ասեմ, որ ոչ մի նոր բան չկա, միտումը ես ձեզ բացատրել եմ, վաղը եթե որևէ լրատվություն կլինի, ես ձեզ կհաղորդեմ։ Ուրեմն դուք զանգահարեք ինձ, ես ձեզ գովազդից հետո կգնանք ձեր զանգերը ընդունելու, հետո ես ձեզ մի քանի հարցեր կտամ, տեսնեմ դուք այդ հարցերին
կամ լսարանը տրամադրեմ այնպես, որպեսզի այն ուսուցողական խնդիրները, որ ես կատարում էի ձեզ հետ, իր դերը հասել է, տեղը հասել է, թե չէ, ինչպես է լսարանը կամ դուք արձագանքում իմ բացատրություններին, որովհետև ես ձեզ տալիս եմ, բայց ձեզ չեմ լսում, այսինքն իմ բացատրությունները ձեզ հասնում են, թե չէ։ Ես կուզեի, որ դուք մասնակցեք նաև այն հարցերին, որը որ ես կառաջադրեմ գրատախտակի վրա այսօր, հիմա կառաջադրեմ, եւ կապված իհարկե մեր բոլոր վերլուծությունների հետ, ու պարզապես լսելու ձեր դուք ինձ հասկանում եք, իմ ձևը, իմ ուսուցման ձևը դուք հասկանում եք, թե հարկավոր է ինչ-որ ճանապարհներ փնտրել։ Ուրեմն մի քանի հեռախոսազանգ վերցնեմ, լսեմ ձեզ, հետո կգնանք հանգստի, դրանից հետո կմտնենք, ես ձեզ հարցեր կտամ, իհարկե, որ դուք պատասխանեք, այսինքն մնացածները լսեն։ Դուք լսում եք ինձ, դուք եթերում եք։ Այո, լսում եմ, բարև ձեզ։ Ձեր ձայնը չի լսվում։ Ալո։ Մեկ վայրկյան սպասեք, որովհետև ներքևից ասացին, որ ձայնը դեռ չկա։ Այո։ Ալո։ Լսում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Ես ուզում եմ իմանալ, ձեր հեռախոսի համարը, որ այսօր գրված է, ավելի ուշ, եթե ձեզ զանգեմ, կարող ենք կապնել։ 547 36 68-ը։ Այո։ Դժբախտաբար ոչ, որովհետև սա Մի ուրիշ հեռախոսի համար դուք կարող եք տալ, որ ձեզ հանդիպենք։ Դուք գիտեք ինձ, ամեն օր ես հանդիպում եմ ձեզ, լույսի հեռախոսի համարը դուք գիտեք, չէ, լույս շաբաթագրի, չգիտեք, թե առաջի անգամ եք լսում։ Առաջի անգամ։ Okay, լավ։ Դուք այս հեռախոսով զանգահարեք, ես միշտ կլսեմ ձեզ, էլի ամեն առավոտ ստեմ, 10-ից մինչև 11-ը։ Ուրեմն հարգելի ուստադիտողներ, հիշեք, որ այս հաղորդումները, որ դուք լսում եք, դիտում եք, հեռարձակվում է նաև ինտերնետային կայքով www.razmik.net-ով ամբողջ շաբաթվա ընթացքում, ամեն օր կա, այսինքն երկուշաբթի մինչև ուրբաթ օրը դա տեղադրված է, եւ հանգիստ եղեք, մի մտածեք, որ չեք կարող առավոտը դիտել, այսինքն ձեր գործերը այնպես կարող եք կարգավորել, որ հասցնել ինչ որ առավոտյան շրջանում ինչ որ գործեր անել, 10-ին մենք կհանդիպենք 1 ժամով։ Ուրեմն իսկ նրանք, որոնք որ ասենք խնդիր ունեն աշխատանքի եւ այլն, ապա ինտերնետային կայքը միշտ կա ու կա razmik.net-ի միշտ պարզապես նույն բանն է, ձայնով, հաղորդագրությամբ, ամեն ինչով նույնն է։ Խնդրեմ, ես ձեզ լսում եմ։ Բարև ձեզ։ Պարոն Ստեփան, ուրեմն ես մեկ ուղում պետք է մտցնեմ կապված եռանկյունի հետ կապված ինքնաթիռի հետ։ Բերմուդյան եռանկյունը։ Այո։ Այ խնդրեմ։ Ինքնաթիռը երբ որ ընկնում է այդ հոսանքի մեջ, ինչպես տակոթը, ու բարձրանում է եւ իրոք ինքնաթիռը բարձրանում է, ոչ թե թվում է, այլ բարձրանում է եւ դեք ինչպես է բարձրանում, ոչ որ թեթև մտակից փչե։ Երբ որ որովհետեւ տակոթերն են, որ եթե միտեղ գնում են ինքնաթիռը, հասնում է տակ հոսանքների, որտեղ տակ հոսանքները միաժամանակ թեթև են սովորական ոց։ Եվ նրանք բարձրանում են ուղղարած պատկերացրուկ, այսպես թափով բարձրանում են։ Եվ նույնը կատարվում է այդտեղ։ Երբ որ այդ հոսանքից անցնում է, մի անգամից կուզի ինքը ինքնաթիռը պահպանի ներքև, որպեսզի պահպանի հորիզոնական կիսը, ուզում է չպահպանի, նա մի անգամից ընկնում է։ Ինչու՞։ Որովհետև այդ մթնոլորտ, որը արդեն ներքևից վերև է բարձրանում, նա պետք է անպայման լրացում կատարի, լրացումը կատարում է կողքից, այսինքն իր կողքերի բացերը իջնում են դեպի ներքև, որպեսզի կան լրացում մտցնեն։ Ներողություն, դուք այդ բոլորը որտեղից կարդացել եք, գիտեք կամ ներկա եք։ Ես այս փորձը գիտեմ, որովհետև այդ ինքնաթիռը, ինքը զավայնոց մոդելիստ է։ Հա։ Լսում եք։ Հիմա լսեք ինչ եմ ասում, մի րոպեից լսեք, ուրեմն այդ ինչ որ ձեզ ասեցի, որ ինքնաթիռը չի բարձանում, ինքնաթիռի սարքն է ցույց տալիս բարձրացում։ Հիմա մի րոպե լսեք ասեմ, որովհետև այն փորձերը, որը որ արվում էր այդ մեթանաօթային խառնուրդի ժամանակ, ես տեսել եմ, ձեզ թվում է թե ինքնաթիռը հենց այնպես կբարձրանա, ոչ, շարժիչը պետք է աշխատի, պարզապես
1 2 3 շարժիչը հանգեց ինքնաթիռի մասին է խոսքը երբ որ շարժիչին մատուցեցին օթա մեթանային այն խառնուրդը որը հանդիպում է բերմանտյան եռանկյունում հետևաբար ինքնաթիռը իրականորեն վերև բարձրանալու մասին դրա մասին չխոսեք ինչքան էլ մոդելիստ լինեք որովհետև դրանք մոդելներ չեն այլ փորձեր են ամեն ինչը գիտական հիմնավորված է ինքնաթիռը չի բարձրանում այդ միջավայրում ընդհակառակը նա շարունակում է իր հորիզոնական թռիչքը ոչ մի բան չի փոխվում որովհետև մեթանաօթային խառնուրդը որպես համասեռ միջավայր ինքնաթիռի թևերի համար ոչ մի փոփոխություն չի առաջացնում այսինքն նույնիսկ նա չի զգում որ փոսի մեջ անգել կամ թե ավելի խիտ միջավայր անգե հետո ձեզ ասեմ որ այդ խառնուրդը մեթանա ազոտա թթվածնային այս խառնուրդը օթա մեթանային խառնուրդը տեսակարար քշրով ավելի փոքր է այսինքն նա վերամբարձ ուժը որ գցում է մի քիչ շատ քիչ իհարկե բայց նորից գցում է ուրեմն ինքնաթիռի որևէ շարժ դեպի վերև չի կարող լինել ել չեմ ասում որ ինքնաթիռը պետք է հանգի դա ավելի վատ նա արագությունը պետք է գցի եւ այլն պարզապես ինքնաթիռի վարորդ օթաչուն ստանում է լրիվ մի հատ ուրիշ ինֆորմացիա եւ իրավիճակ ես ձեզ ուրբաթ օրը կարծեմ բացատրեցի որ շատերը եթե այդ փորձը արեք տեսեք ինչքան հետաքրքիր է մեքենան կանգնացրեք երկու թրակների կամ բեռնատարների արանքը որպեսզի ձեր դեսադաշտը լրիվ փակվի լրիվ ոչինչ չտեսնեք ու հանկարծ այդ երկու թրակները թող շարժվեն նույն ուղղությամբ դուք էլ նստած եք ղեկի վրա պարզապես նայում եք առաջ կամ մի կողմ թեքվի վրա բայց զգում եք որ թրակները շարժվում են կամ ուզում եք հետ թող շարժվի կամ ուզում եք առաջ շարժվի ձեր մոտ կառաջանա հակառակ էֆեկտը որ ձեր մեքենան կանգնած եք գիտեք դրված է փարքինգի վրա հələ ուզում եք ձեռքի արգելակնել կամ ոտքի քաշեք ապահով կանգնած եք ուզում եք մի հատ տակը քար դրեք որ ուղեղների մեջ հասկանաք որ դուք կանգնած եք կամ ուզում եք բարձրացրեք անիվը ինչ ուզում եք արեք նախորդ բայց հենց որ նստեք եւ այդ բեռնատարները շարժվեն որ ձեր տեսադաշտին եւ ուղեղին կհաղորդեն որ շարժում կա դուք այդքան անելուց հետո պատրաստվելուց հետո դեմը չեք կար առնեք ձեզ կառավարելու եւ միանք ոտքը գտնեք արգելակի վրա այնքան կսեղմեք ձեր որ ոտքը կցավի ու աշկները տես կթռնի ճակատի տեսիշ բանա ուղեղը այդպիսի հատկություն ունի բնազդները դեմը չես կարող կառավարել եթե հանկարծ բնազդական ծրագրերի մեջ կամ այնտեղ որտեղ էմոցիաներն են գործում մարդիկ մտնում են իրանց կամքը գիտությունը արվեստները մշակույթները հավաքած ամեն ինչ ոչ մի կոպեկ չարժի ինչու են դրագի դեմ այսքան մեծածավալ պայքար սկսել եւ արդյունքի չի հասնում եթե ասենք եթե մեկը դրագ է օգտագործել եւ մի քանի անգամ օգտագործել է որովհետեւ ուղեղը ինչպես բեռնատարների մեջ որ գտնում եք նա վերակարգավորում է իր բոլոր հարցերը եւ իշխանությունը իր ձեռքին է ուղեղն է կառավարում մարդուն նա է պարտադրում ասենք նա խապված է դրագով ուղեղը եւ նա ինքն է որ կա ձեզ ասում է գնա էլի բեր չգիտեմ էլի ճարի գնա եւ դուք սկսում եք մտածել ով պետքա փրկի այս ուղեղին որը հրամաններ է տալիս մարդուն կատարել գործողություններ ինչպես այն ուղեղը որը տեսավ որ ձեր մեքենան շարժվում է ձեր ոտքին ասում է սխմի դու հիմա իրան դու պատմի որ անիվը քարից հանել եմ անիվը չի պտտվում տակը քար կա ամեն ինչը տանը ասում է ես չգիտեմ ես քեզ հրամայում եմ ոտդ սխմի որտեվ ես տեսել եմ որ դու շարժվում ես տեսնում եք ուղեղի դեմ խաղ չկա հետևաբար ինքնաթիռի հետ կապված այս հարցերը որոնք որ լրիվ հոգեբանության կամ մարդու ուղեղային կառուցվածքի հետ են Բերմունտյան եռանկյունում հայտնված բարձրության վրա գտնվող օդաչուի նա ինքը տեսնում է գիտեք տեսնում է ոնց որ դուք եք տեսնում որ ինքնաթիռը ուղղահայաց այն անկյան տակ դեպի ծովն է իջնում դե ասենք
ինքը այդ բոլորը տեսնում է աշկով, բայց ուղեղը դաստիարակված ուղեղ ասում է, տեսածից չհավատաց, օդաչուի մոտ, ասում է, սարքին նայի, նա կարող է հանկարծ ամեն ինչ տեսնի, բայց սարքն է իրան կառավարում, ասում է, աշկիդ կարող է շատ բաներ երևալ, դու պետք է իմանաս, որ ինքնաթիռի վիճակը եւ ամեն ինչը սարքից է գալի, հիմա տեսնում ես, սարքը բարձրանում է վերև, ամբողջ օդաչուի ղեկավարման կամ էմոցիաները կամ գիտակցությունը ինքնաթիռի բարձրությունից է կախված, ինքնաթիռից է նա ու նրա ուշադրությունը ոչ մի բանի վրա չի, գիտեք, մենակ բարձրության վրա է, թռչելիս նայում է բարձրությունը ինչ վիճակի է, իջնելիս նայում է բարձրությունը ինչ վիճակի է, մինչև վերջի պահը, դա նրա սիրտն է, որ մի անգամ ասեք, որ այս սարքը չի աշխատում, այդ նույնն է, որովհետև ոնց որ դրագիատիկին կամ արդեն ուղեղի բանը, կասի ինչ ես խոսում, չկա տես բան, ուրեմն վերջ, Բերմուդյան եռանկյունի հետ կապված հարցերը մենք կքննարկենք իհարկե, մի բան արեք, հետո գիտեք ինչ, դուք մի մտածեք, ասեք ձեր մոտ թող չառաջանա այդ մտածողությունը, որ 320-ը, որ սկսվեց այսպես երկար ժամանակ խոսվում էր, վերջը հասավ մի կետի, չէ, հասավ մի կետի եւ դրվեց սեղանի վրա, արդեն հասկանալի է, որ ինչ պետք է անի մնացած, ինչ պետք է անեն մնացածները, այսինքն մենք թեման թողնում ենք, բայց չենք լքում A320-ին, մենք անցնում ենք ուրիշ հարցերի վերաբերյալ, մեր լեզուն, մեր խոսքը, ես ձեզ պետք է պատմեմ դրանք, չէ, պատմություն պետք է պատմեմ, չէ, ես ձեզ, շատ բաներ ունեմ ասելու եւ դուք էլ մասնակցելու եք, բայց այսօր մենք անցածի վրա միթե կենտրոնանանք եւ ձեզ մի քանի հարցեր կտամ, պարզապես նրանց, որոնք որ ունակ են լսելու ինձ եւ մտածելու եւ եկեք սենց անենք, այդ ընթացքով գնանք, հետո մեր զրույցները թող դառնան լսարանը եւ ոչ ուզում եմ ուսուցիչ ասեմ, ոչ ուզում դասախոս ասեմ, այլ ասենք մեկնաբան, այսպես ասեմ, լսարան մեկնաբան, դուք պատկերացրեք նստած եք սրահում ձեր տաների մեջ, եւ տեսնում եք ինձ լսում եք, ես ինչ որ բաներ եմ ասում, դուք մտածում եք, դուք կարող եք անդրադարձնել դա Եվ ես ինչի համար եմ դա ուզում, որովհետև գիտեք ինչ, ես ուզում եմ զգալ լսարանը, որովհետև ես ձեզ չեմ տեսնում, զգալ լսարանը եւ նյութերը պատրաստել ըստ լսարանի, ոչ թե մի հանրության համար, որի կարողություններին ես ծանոթ չեմ, ես հասկանում եմ, որ ինձ լսում են նրանք, որոնք խելոք մարդիկ են, մտածող մարդիկ են եւ իմ խոսքերը կամ իմ պատմածները նրանց տոնում է, նրանք գանվում են, լսում են Եվ լավ են զգում, բայց ես էլ լավ չզգամ, որ իմանամ ինձ ով են լսում, դա էլ է հետաքրքիր, բայց որպեսզի դա զգամ, ես պետք է կարողանամ ձեզ հետ հաղորդակցվել։ Ալո։ Խնդրում եմ։ Այո։ Ես մի հատ հարցում ունեմ։ Համեցեք։ Ուրեմն ժամանակին մի 20 տարի ավելի առաջ կարծեմ, իր 18 ինքնաթիռը նախապատրաստվեց որպես լաբորատորիա, որը պիտի թռներ դեպի հարավային բևեր։ Այս օտանավը իր հայտարարություն եղավ թերթում բանով, օտանավը թռավ։ Եվ որոշ ժամանակ հետո, ինչպես ասում են դիսպեչերը բանը, որ այդ գաբը կա, մի անգամից գաբը ընդհատվեց եւ օտանավը անհայտացավ։ Այսօր սովետական միության միջոցները ի վիճակի չեղան, միայն հայտարարեցին, որ օտանավի գաբը կդրվավ եւ անհայտացավ, այսինքն այդ Բերմոնտյան ըստ երևույթին գերանգնու վրա օտանավը խորտակվեց, թե ինչ եղավ, թե այլ բոլորակայիններ եկան դարան, ինչ եղավ չենք իմանա։ Խնդրում եմ, եթե հնարավոր է այդ կորուստի մասին, շատ լավ։ Ոչ մի հայտարարություն չի եղել դրա մասին։ Դուք մենակ ասեք օտանավը, որ ասում եք Il-18։ Այո, հատուկ պատրաստված էր Il-18 լաբորատոր, որ պետք է թռներ հարավային բևեր։ Մենակ մի բան ասեմ, կարող է Il-62 ա եղել։ Il-62։ Հա, էլի Իլյուշին ավիոկոնստրուկտորներ են, բայց Il-18 ինքնաթիռները։ Այո։ Գիտեմ նրանք հաջող մեքենաներ։ Հա, բևեր թռչելու համար բան են, դրանք անիմաստ են։ Այո։ Հա, միգուցե այդպես։ Եվ չեք գիտեք, որ մասում ընկավ,
տեղեկություն ունեք, որովհետև եթե ուրեմն որ ըստ երևույթին որ հասնել է Բերմոնտյան երանգյունի թե որտեղ նո այդ հարավային բևեր թռչելու համար Բերմուտյան եռանկյունով երբեք սովետական միությունից ինքնաթիռ չի իջնի։ Դուք լայնությունները գիտեք, չէ՞, ասենք Բերմուտյան եռանք դուք պատկերացնում եք մոտավորապես սովետական միությունից 5-6 հազար, 10,000 կիլոմետր հեռու է Բերմուտյան։ Այն օրը որ ներողություն դուք որ այդպես մեկնաբանում եք, այդ բանը միտքս ընկավ։ Քանի օր է ես ուզում եմ գտնվեմ ցեզ հնարավոր չի։ Չէ, մոռացեք, Բերմուտյան եռանկյունի բոլոր ինքնաթիռները, որոնք որ գնում գալիս էին, դրանք ԱՄՆ-ի ռազմաօդային ուժերի ինքնաթիռներ են եղել։ Հիշեք, որ այդ տարածքներում ընդհանրապես ԱՄՆ-ի ստրատեգիական ծառայություններից ելնելով չի հնարավոր չէր մեկ այլ երկիր գար եւ այդտեղ սկսեր թռիչքներ կատարել։ Միայն Ամերիկայի Միացյալ Նահանգների տարբեր ըստ որում գիտեին, որ ասենք քաղաքացիական օդանավերի համար էլ վտանգավորն են դրանք, չնայած քաղաքացիական օդանավերի օդաչուներին չես խափի այդքան, ինչքան ռազմականներ, որտեղ ռազմականները ավելի հզոր են։ Ինչևից է, ուրեմն այդ տվյալը, որը որ ասում եք սովետական միություն ինքնաթիռը Անտարկտիդան հարավային բևերն են, ուսումնասիրան Բերմուտյան եռանկյունով երբեք չի անցել։ Համեցեք, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Բերմուդյան եռանկյունը վերաբերյալ ձեր տված բացատրությունը ուղղակի հոյակապ է, շատ լավ է։ Բայց ներողություն, ես դրանից չեմ հնարել, գիտեք, եթե հանգար դուք մտածում եք ես ինչ որ զնից բաներ եմ հնարում, պես բան չմտածեմ։ Բայց ես լսել էի մոտ 20 տարի առաջ երևի, որ Արքանյակից նկարահանում են արել, ես Բերմուդյան եռանկյունի տարածքում 1 կիլոմետր տրամագծով 25 թե 50 մետր իջվածք կա օվկիանոսում։ Եթե նավը մտնում է այդ իջվածքի մեջ, հեռվից չի երևում, հետո հանկարծ նորից երևում է։ Ինչ-որ անոմալ երևույթ կա այդտեղ։ Չէ, ես իջվածքի մասին ասեցի, կարծես այդպես է թվում, բայց մեթանաջրային խառնուրդը փոս է առաջացնում օվկիանոսի մեջ, բայց ոչ թե դուք պատկերացրեք կորության փոս է դա։ Ինչպիսի։ Կորություն ունի, չէ՞։ Չէ, դες բան չկա, կարծես թե այս տեսակ եք դուք տեսնում, ասենք օվկիանոսի մակերևույթը սա է, այսինքն այսպեսի իջված կա երևում։ Ցույց տա, ահա։ Նավը գալիս է իբր թե մտնում է մեջը։ Այո։ Ու չի երևում։ Երևում, հետո նորից որ այդ կիլոմետրն անցնում է, նորից երևում է։ Ներողություն։ Ձգողականություն կա։ Մի րոպե ասեմ, ինչ է նշանակում նավը գալիս է փոսի մեջ անգնում։ Այստեղ եթե մտավ փոսի մեջ, այդ փոսի մեջ էլ էլի Արքիմեդյան օրենքն է, չէ՞, նա պետք է ինքնուրույն լիստ է։ Այո։ Հիմա իրանք ասում էին, որ մտնում է փոսի մեջ եւ չի կարողանում դուրս գա։ Ոչ թե կարողանում դուրս գա։ Դե ինչ որ երևույթներ կան, որոնք հատակից մագնիսական Չէ, դուք չեք լսել ուրեմն։ Կայ է լինում։ Նո, ներողություն, ուրեմն տեսեք ինչ եմ ասում։ Ես ձեզ պատմեցի, չէ՞ որ նավի տակից, երբ որ բարձրանում են օվկիանոսի հատակից, Ատլանտյան օվկիանոսն ասա, բարձրանում է գազը, դուք հələ մի հատ վերցրեք վաննայի մեջ եւ ջուր փչեք մեջը, կամ ցնցուխից ջուր փչեք, օդ փչեք, դուք կտեսնեք, որ օդը բարձրանում է վերև, չէ, բարձրանում է, եւ եթե կշռեք այդ օդի միավոր ծավալը, դա ավելի թեթև է, քան թե ջրի միավոր ծավալը, հենց այս թեթևության հաշվին է, որ վերամբարձ ուժը կամ Արքիմեդի օրենքը նավի վրա չի աշխատում։ Լսում եմ ձեզ։ Ալո։ Ուրեմն հիշեք հետևյալը։ Ես ձեզ հիմա մի հարց եմ տալիս։ Աուդիտորիան կարծեք թե ինձ չի հասկանում։ Կամ ասենք նրանք, որոնք որ հասկանում են, չեն զանգահարում։ Ինչևից է։ Դուք արդեն գիտեք օրենքներ թռչելու, լողալու, ըստ որում լողալու օրենքը Արքիմեդի օրենքն է միայն, չհաշված մի դեպք, այսինքն մի դեպք, որը որ Արքիմեդի օրենքի լողալու եւ աերոդինամիկայի օրենքները միասին աշխատեցին ծովի վրա։ Սա ստորջրյա թևերով ոչ մեծ նավերն են, ստորջրյա թևերով, այսինքն
ջուրը աշխատում է ինչպես օդը։ Այսինքն նավը հենված է կարծեք թե ինքնաթիռի թևերի վրա եւ ինքնաթիռի թևերը գտնվում են ջրի մեջ։ Պատկերացնում եք, երբ որ նավը իր պտուտակի հաշվին հավաքում է արագություն ջրի մեջ, ջրի նույն պատճառով ինչ որ օդում ինքնաթիռի թևի վրա ընկղմած մասով, ասենք սա ջուրն է, սա նավն է, որը ընկղմված է, պատկերացնում եք, նավը հենված է թևերի վրա, պատկերացրեք այսպես, այս թևերն են, եւ թևը ունի ճիշտ ինքնաթիռի կառուցվածքը, այսպես, տեսեք, այսինքն կտրվածքը նույնն է, երբ որ պտուտակը աշխատում է նավի եւ առաջանում է հորիզոնական վազքի ուղղություն, հորիզոնական վազում է նավը ջրի վրայով, այստեղ առաջանում է ջրի հոսք վերևից ավելի արագ, ջրի հոսք ավելի դանդաղ տակից եւ նավի վերամբարձ ուժը, որը միշտ հավասար էր կամ չափվում էր Արքիմեդի օրենքով, որ ընկղմված մասով դուրս մղված ջրի ծավալի քաշով էր դա, ասենք սա նավի վերամբարձ ուժն էր։ Հանկարծ վազքի ժամանակ ավելանում է նաև աերոդինամիկա չասենք, ջրադինամիկայից առաջացած երկրորդ վերամբարձ ուժը, կապված ջրի մեջ սուզված ինքնաթիռի թևի կառուցվածք ունեցող թևի կամ ոտքի ասենք, որովհետև սա արդեն ոչ թե թև է, այլ նավի ոտք է, որը սուզված է ջրի մեջ, սա ջրի մակերևույթն է, նայեք, այսպես։ Ուրեմն առաջանում է երկրորդ ուժը, որը նավին բարձրացնում է ավելի վերև, քան թե Արքիմեդի ուժը։ Ուրեմն Արքիմեդի ուժը, երբ նա կանգնած էր ջրում, լողում էր, հանկարծ սկսեց վազել ջրի վրայով եւ ստոր ջրիա այս թևերը կամ ոտքերը ասենք, որովհետև թևերը չեն լինում մարմնից ներքև։ Այլապես կստացվի Միքայել Պողոսյանը հիշում եք, որ ասում է հորս արև տալեր եկան եւ ես տեսա կարմիր մի հատ մարդ, այս ոտերի փոխարեն թևերն էր, հիշում եք, պես մի հատ ներկայացում է։ Դες մոտ տարօրինակ է, բայց նավերի վերաբերյալ պետք է ասել, որ ստորջրյա թևեր պետք է ասել, որովհետև թևը ինքնաթիռի կառուցվածքն է, ինքնաթիռի աերոդինամիկան է աշխատում։ Եվ այս նավը, որը որ արագություն է հավաքում, արդեն կարողանում է ջրից բարձրանալ, այսպես պատկերացնում է, կտրվել նույնիսկ ջրից։ Սա ջրի մակերևույթն է։ Այսինքն թևը մնում է միայն ջրի մեջ կամ ոտքը, իր ամբողջ մարմինը կարողանում է հանել ջրից դուրս, միայն թողնել աշխատող վինտը ջրում, որպեսզի հրի, ինչի առավելություն է տալիս այս նավը։ Արքիմեդի օրենքով սուզված նավը, երբ որ աշխատում է շարժիչը, նա հաղթահարում է ջրի դիմադրությունը, որը ահռելի է։ Իսկ այս դեպքում, երբ նավը հանում է իր ամբողջ մարմինը օդի մեջ, բայց պահելով միայն փոքր մակերեսով թևերը կամ աերոդինամիկ ոտքերը, ապա նա կարողանում է մեծ արագություն զարգացնել։ Սրանց արագությունը արդեն շուտով, եթե գնան այս ուղղությամբ, կմոտենա ինքնաթիռի գոնե կեսի արագությանը ջրի վրա, բայց ինչ տարբերություն կա սրա եւ ինքնաթիռի մեջ, սա անվտանգ է, սրա ասենք շարժիչը եթե կանգնեց կամ ինչ որ պատճառով ինքը սուզվում է ջրի մեջ եւ արդեն որպես նավ կարող է ծառայել եւ ջրային տարածքներ ասենք օվկիանոսի այս տեսակի փոքր նավեր կան դեռ առայժմ, եթե հիշում եք սովետական միության մեջ կարծեմ Լենինգրադ, Պետերգով գծի վրա են աշխատում եւ սովետական միությունը ռուսները բավականին մեծ այս մշակումների վրա, այս կոնստրուկցիաների վրա հաջողության հասան։ Մնացած երկրները ասենք չգնացին դրա վրա, բայց
ապագան պատկանում է այսպիսի ստորջրյա թևերով մեծ հզոր նավերի, որոնք որ կարողանան իրենց մարմինը բարձրացնել ջրի վրա, օվկիանոսային հարթությունների վրա գնալ սարսափելի մեծ արագությամբ, ինչպես ասենք ինքնաթիռները, որովհետև ջուրը նրանց համար խիտ է եւ թևերը կպահի։ Մի փոքր հանգստից հետո մենք կշարունակենք, ես կանցնեմ միանգամից երկրորդ տարբերակներից մեկը, լսեք, որպեսզի հարցերին պատասխանեմ։ Շարունակում ենք, ուրեմն ձեզ այսպիսի հարց։ Դուք գիտեք արդեն թռչելու օդում ջրում մնալու բավականին մեծ գիտություն ունեք, օրենքներ լսեցիք, Արքիմեդի աերոդինամիկայի հետ կապված թևի վրա այրող ուժի, վերամբարձ ուժի, ընկղված մարմնի վրա դուրս մղված ուժի եւ այլն, այս բոլորը ովքեր որ այսինքն հետևում էին մեզ, այս դեպքերի առումով ես բացատրություններ էի տալիս։ Հիմա կա նաեւ մի ուրիշ թռիչքի ձև, կա տիեզերական թռիչք, որտեղ ոչ օդ կա, ոչ աերոդինամիկա կա, ոչ էլ Արքիմեդի օրենք կա, մեկ թռիչք, այսինքն ինչպես են թռչում հրթիռները եւ ինչպես են պտտվում երկրագնդի շուրջը, ինչի եմ ես դա ձեզ սկսում այս թեմայից, որովհետեւ հետագայում երբ որ կմտնենք տիեզերք, ես եւ դուք միասին, ձեր այս գիտելիքները պետք են, որովհետեւ դուք չշփոթվեք, ասենք, երբ որ սկսի գրավիտացիայի մասին խոսել, ազատանկման եւ անկշռելության, քաշի, զանգվածի, այս երևույթները, երբ որ դուք կլսեք, սկզբից ձեզ մի քիչ օտար կթվա, բայց հետո կզգաք, որ շատ հետաքրքիր է։ Ես ձեզ կտանեմ իհարկե աշխարհի բոլոր գաղտնիքների մոտ եւ դուք երես կտեսնեք, որը չեք տեսել։ Կբացատրեմ բոլոր առեղծվածները, ասենք, ինչքան հնարավոր է, ինչքան գիտեմ, բայց անպայման իհարկե վրան ավելացնելով նաեւ իմ վարկածը եղած լրատվության մեջ։ Եթե գիտեք ինչ, եթե մի բան անում եք, ասում եք եւ այլն, հետագայում դուք ասում եք, այստեղ կարող է այսպես չլինի, գիտեք, սա սովորեցնողները երկու տեսակ կան, նրանք, որոնք սովորեցնում են ուրիշի հայտնագործությունները, նրանք, որոնք սովորեցնում են եւ սովորելու ընթացքում նորից հայտնագործություններ են փորձում կատարել եւ այդպես էլ լինում է։ Լավ ուշադիր ուշիմ ուսանողը հանկարծ տեղի վրա դասախոսի կամ ուսուցչի ասածը, որ ուսուցիչը 100 անգամ է ասել, հանկարծ ուշիմ երիտասարդը հայտնաբերում է մի բան, որը տասնյակ տարիներով ոչ ոք չէր նկատել։ Այսպես են լինում մեծ մասամբ հայտնագործությունները։ Դրա համար հայտնագործությունները կատարում են աշակերտները, լսողները, երիտասարդները, սովորացնողները միշտ բերում են լրատվություն, ասում են, պատմում են, սա այսպես, սա այսպես, սա այսպես, ու մեկ էլ հանկարծ դրանց մոտ լսողների մոտ միտք է առաջանում։ Բա ինչու, բա ոնց, բա ինչու այսպես, եւ այդտեղ ծնվում է հայտնագործությունը։ Ուրեմն ես ձեզ երբ որ սկսեմ բացատրել, ես էլ կլինեմ լսող, դուք էլ կլինեք լսող, դուք էլ հանկարծ մի բան կասեք, որ աշխարհը չգիտի, գիտեք, երբ որ լսեք, ես էլ չգիտեմ, պատմում եմ ձեզ, դուք էլ լսում եք, ասում, մեկ էլ միտք է առաջանում։ Այսինքն մենք ունենք իմ մեծ լսարան ուսանողներով լի տարբեր մասնագիտությամբ։ Հետաքրքիր բաների մասին որ զրուցենք, դուք մեկ էլ կտեսնեք, որ հա, բայց էսի խելքի մոտ բան չի, ասենք թե, այսիս ես կարող ալերու հետաքրքիր է։ Այս Արքիմեդի օրենքները ձեզ որ բացատրում էի այնպես, որ հասկանալի էր լինում, դե որովհետև Արքիմեդի մեջ բան չկա, որովհետև ասենք 2000 տարվա առաջվա մարդու, որը գիտնական է եղել այն ժամանակ եւ մտածող, հիմա մեր համար, բայց դե չիմացողների համար շատ հետաքրքիր է դա, որովհետև դու կարող ես ախ կյանքը ապրես, այդպես էլ չիմանաս թե էլեկտրականությունը լարի մեջով ինչպես է հոսում, երբ որ լարը շատ խիտ է եւ դարավես անցքերել չկա, կամ ինչ բան է էլեկտրականություն, կամ ոնց է պտտում շարժիչը, ինչպես է վառվում լույսը եւ այլն, հազարովի բաներ կա, որոնց կողքով մենք անցնում ենք, չենք հետաքրքրվում եւ հետաքրքրել չի ձեզ, եթե ուղեղները սառած են։ Ուրեմն լսում եմ ձեզ, ասեք, խնդրեմ։ Անկան։ Այո։ Դուք իսկական ձեր հաղորդումները լույս եք տալիս։ Շատ հասկանալի,
բայց երբ որ ես չեմ ուզում իմ գիտելիքների մեջ վերեմ ու ուզում եմ միայն մի փոքր ես ինձանից ավելացնեմ, որովհետև եթե որ դասարանում եմ ես սովորել Արքիմեդի օրենքը, Արքիմեդի օրենքը ամեն մի մարմին խորացուցելով հեղուկի մեջ յուր կշռից գործումը այնքան որքան դուրս մղած հեղուկն է կշռում։ Այդ Արքիմեդ հետո դուք որ դուրս անգել Հունաստանի փողոցները Էվրիկա դուք շատ ճիշտ մեջ բերեցիք եւ շատ ճիշտ մեկնաբանեցիք այս մի փոքր բան է ես իմ կողմից եմ ասում։ Ասեք լսում։ Բրտավեսան մի բան։ Ասե իհարկե, ես չասեցի որ դուք է պետք է խոսեք։ Այո։ Շնորհակալություն։ Լսում։ Ասեցիք է վերջացավ։ Այո, շնորհակալություն։ Շնորհակալություն, ես էլ ձեզ։ Մի վախեցեք, մի քաշվեք, հիշեք որ ես ձեր տունն եմ ես, դուք էլ ձեր տանն եք, բոլորս միասին ենք։ Ես ձեզ հետաքրքիր թեմաներ կտամ ընդհանրապես։ Խնդրեմ լսում եմ։ Նավերի համար եմ ես ուզում ասեմ։ Ինչի համար։ Նավերի համար, թևերով։ Ստորջրյա։ Հա։ Սովետական սիստեմայում կային ռակետներ էին ասում այդ նավերին։ Ես որ ասեցի Լենինգրադ, Պետերգով, կարծեմ։ Ես Կիևսկի զալիվում եմ անցել, այդ ճանապարհը եթե ավտոմեքենայով անցնեի մոտավորապես 4 ժամ կտևեր, եթե ոչ ավել, իսկ այդ ռակետներով, այդ ռակետ նավերով։ Այո։ 40 րոպե թե 35 րոպե շատ մեծ արագությամբ, ինքը համարյա լրիվ օդի մեջ մենակ հետևի շարժիչն է ջրի մեջ։ Ճիշտ է։ Շատ մեծ արագությամբ դրան գնում է, շատ մեծ արագությամբ։ Երևի մենակ ասենք մեծ, եթե ասենք ալիքները մի կարող է դրան օդի ետնից շուրջ տա կամ ինչ-որ մի բան, բայց ասենք այդ լճային սիստեմայում այդ նավերը շատ մեծ արագությամբ գնում են։ Ինքը լճով չէր գնում, Բալտիկ ծովով էր գնում, բանը անցնում է, Ֆինսկի զալիվից անցնում էր դիմացի բան, Պետերգով էր գնում է կարծեմ այդ ռակետան։ Ես այդ նավերից ռակետներ են ասում դրանց։ Հա, շնորհակալ եմ, տեսակ, դուք տեսել եք այդ նավերը։ Նստել եմ, ոչ թե միայն տեսել եմ։ Նստել եք։ Այդ կարճ ասած ինչ որ ասում եք, այսպիսի ձևով, ովքեր որ տեսել են, լսել են, ավելացնելու բանն խնդրեմ, դուք կարող եք այդ ձևով ինձ լրացնել, գիտեք շատ հրաշալի է։ Շնորհակալ եմ եղբայր։ Լսում եմ ձեզ։ Լսում եմ ձեզ։ Այո, լսում եմ։ Այո, համեցեք։ Բարև բարոն Ստեփան։ Բարև ձեզ։ Այդ ռակետները որ ասում եք, մենակ Բալտյան ծովում չէին, Սոչի Սուխումի էլ էին աշխատում Սև ծովի վրա։ Որ մասով։ Սոչի Սուխումի այդ մասերում աշխատում էին Սև ծովի վրա։ Տեսակ ավելացրեք, ուրեմն ռակետաները կային Բալտիկ ծովում, դա գիտեի որ կային այնտեղ, բայց Սև ծովում չգիտեի, եթե կային ուրեմն Սև ծովի պայմանները արդեն լճային չեն, այսինքն ծովի վրա էլ հանգիստ կգան։ Ուրեմն ես դերսում մեջ կարդացի, որ Սովետական միությունը որ ռակետաները ունեցավ, սարքեցին, ինչ որ հատուկ անգյան վրա էր թևերը։ Իսկ հետո Ամերիկան թե Եվրոպացիներ առան, պատենտը առան ռուսներից։ Պատենտը վերցրին, այո։ Այո։ Ու հետո իրենք ձևափոխեցին ինչ որ տարբեր անգյան տակ ու արագությունը շատ ավելացավ։ Շատ ավելի մեծ արագություն ունեցան ու հետո չգիտեմ ինչ եղավ։ Բայց այդ թևերի անգյունը ռուսները ինչպես ասած մեկ անգյան տակ էին բանարել։ Այո։ Նրանք անգյունը որ փոխեցին ավելի արդյունավետ եղավ։ Դե արդեն այսինքն մոդեռնացրել են, էլի վերանայել են, ապդեյթ են արել։ Հիմա նայեք այս խոսակցությունները որ գնում է ձեր վրա գալիս է այլ լրատվություններ, իհարկե ամերիկյան լրատվությունները մի քիչ թույլ են այդ առումով, ինչքան թղթակիցներ բան կա հազվագյուտ, իհարկե ամերիկյան գիտություն առաջատար է, բայց նա հանրությանը չի մատուցվում, մոռացեք էդ։ Կա մի շերտ, որը զբաղվում է դրանով, իսկ հանրությանը կերակրում են ով ում սպանեց, ով ում խեղդեց, ինչքան վթար եղավ, կամ մի հատ գողացված մեքենայի հետևից պատկերացրեք ինչ դատարկաբանություն, որ մի մարդ մի երիտասարդ մեքենա է տարել 2 ժամ հելոքապտերով ցույց են տալի հեռուստատեսությամբ եւ գիտեք ինչի վրա են աշխատում պարզապես դիտողին էմոցիայի վրա նրա
ապուշացնելու, հիմարացնելու վրա 2 ժամ թանկարժեք ինքնաթիռ ընկած ազատուղու վրայով գնում է, հետևից մի 3-4 հատ պոլիսներ գնում են ու գնում ու պարտադրում են, որ դու նայես այդ երևույթը որպես ամենալավ նորություն, որպեսզի պատկերացում կազմենք ամերիկյան նորությունների մասին, միայն հիշեք ես իմ ասածը, ես ասածս հիշեք, որ ձեզ մատուցվում է մի բան, որ ձեր ուղեղը ուրիշ բանի մասին չմտածի, որ չմտածեք ինչպես են կատարում ընտրությունները, ինչ են այդ absent բալետները, ովքեր են այս բաները մոգոն է, արդյոք Ամերիկայում ընդհանրապես մի բան կատարվում է, որպեսզի բոլորը իմանան, թե չէ, հազար ու մի բաներ կան, բայց վառ օրինակ է դա, եւ ժպտացեք, երբ որ կտեսնեք այդպիսի երևույթներ, մի նեղվեք, ես ձեզ զինում եմ, ասենք, դրա դեմ պայքարելու, ես անջատեմ ձեզ, հա, կներեք։ Շնորհակալ եմ։ Ուրեմն պայքարելու եւ զգալու, ուժեղանալու, երբ որ դուք ուժեղանաք, ասենք այն երևույթների մեջ, որը ես ձեզ կտանեմ, դուք ուժեղանաք ամենուրեք, ձեր մոտ էլ հարցեր, վախեր չի առաջանա, կհաղթահարեք առաջին ինքը ձեզ, հետո շրջապատը, հետո երեխայի ձեր ձեռքից բռնած, դուք շարժվեք այնտեղ, որ գոնե ձեր երեխայի շահերը պաշտպանեք, չեք սպասի ինչ-որ մեկի, դες ամենը անգրագիտության արդյունքը, չիմացության, եթե մարդը զրկվում է իր մարդ իմացությանը պաշարից, շատ հարցեր են առաջանում, ես ձեզ մի հարց կտամ և կլսեմ ձեզ, օդապարիկը, որի ծանոթ եք ավելի շուտ և մարդկությունն էր ավելի շուտ ծանոթ, այսինքն 1500-600 թվերին արդեն Իտալիայում օդապարիկներ էին թռչում, ինչ են օդապարիկները, դա մի գոնդոլա նման պարկ է, սա կապում ենք, տեսեք, սա այս օդապարիկի մակերևույթն է, սա օդապարիկն է, ինչպիսին պետք է լինի ծավալը, ինչպիսին պետք է լինի և այլն, այսպես է, կախված էր զամբյուղը, սա զամբյուղն է, ասենք, որի մեջ կարող են մարդ տեղավորվել, օդապարիկի ներքևի մասը անցքուն է այստեղ, կարող է հավաքվել, ուրեմն կապվում էր գետնի վրա այս կառույցը թելերով, պարաններով, զամբյուղը գետնի վրա էր, սա ենթեք պատկերացրեք գետինն է, մեջը լցվում էր տաք օդ, այսինքն խարույկ էին վառում, տաք օդ, այս օդապարիկը ուռչում էր, այս գունդը, հետո երբ որ հասնում էր այն աստիճանի, որ այս պարանները ձգում էր դեպի վերև, պարանները անջատում էին, և մարդը թռչում էր մեջը զամբյուղի նստած, հիմա խնդիրը այսպիսին է, ինչու է թռչում այս օդապարիկը, ոչ ջուր կա, ոչ ինքնաթիռի թև կա, պարզապես գետնի վրա այս ամենը անում էին միջնադարում և օդապարիկը թռչում էր, ինչու էր թռչում, ինչպես պետք է իջնի, ինչքան կարող է բարձրանալ, ինչ է սրա վերջը, եթե հիշում եք, Ժուլ Վերնը նույնիսկ գրեց օդապարիկով աշխարհի շուրջը ճանապարհորդության մասին, հետաքրքիր պատանեկան տարիներին կարդում էինք, ուրեմն ես ձեզ հարց եմ ուղղում, ինչ պատճառով է օդ բարձրանում, խնդրեմ լսում եմ ձեզ, բարի առավոտ, դուք կարող եք եթե հարցին պատրաստ չեք ուրիշ բան հարցնել, ազատ եղեք, դա օդի խտրության հետևանք է, այսինքն դուք եք մտածում, որ ձեզ կարող են հավաքագրել, ինչպես, ձեզ կարող են հավաքագրել, ումը, Ամերիկայում, Ստոպային, հավաքագրել ինչ է նշանակում, նշանակում տանել իրենց մոտ աշխատանքի, ես ձեզ ասեմ հետևյալը, լավ լսեք ինչ եմ ասում, ես ամերիկյան աշխատանքի ընդունակ չեմ, ինչի համար գիտեք, ես որ եք աստեղ 2 օր եմ աշխատել մի հատ կամփնի, ես ինչ որ կապակցությամբ բացել եմ, 2 օր,
դուք չգիտեք ամերիկյան կամպանիներում ինչպիսի մարդիկ են աշխատում։ Դրանք պարզապես ռոբոտներ են եւ պետք է անպայման լինեն խելք չունեցող։ Եթե խելք ունեցար կամպանիում աշխատեցիր, խնդիր կունենաս, պրոբլեմ կունենաս։ Դու հասկանում ես թե չէ։ Գիտական գործունեության մասին։ Ես բան չունեի, քաղաքացիություն չունեի, այսինքն կային տեղեր, որոնք պետք է քաղաքացիություն ունենային եւ մտնեին, բայց մտա ինչ որ միտեղ հենց ամերիկյան կամպանի, 2 օրից հետո այդ կամպանին քիչ էր մնում քանդվեր իմ պատճառով, որտեղ հանկարծ այն գործերը, որոնք դրանք չէին կարածեր անել, ասենք մի 8 ամիս, իմանալով լավ հրաշալի անգլերեն, պապը հերը մերը ինչ որ շատ լավ եւ այլն, կամպանիա լուրջ ավիացիոնի կամպանիեր։ Ես էլ միամիտաբար, ես էլ գիտեմ թե սովետական միությունն է այդ, այսինքն եթե աշխատես, ապա քեզ գովեն, քեզնից գող կլեն, բայց պարզվում է որ չէ, այդպես չի։ Դու պիտի քո աշխատանքը պահես, աշխատելու կարողությունը, մտածելու կարողությունը, դու պիտի լսես ինչ են ասում քո տերերը, ասենք վերևը, սուպերվայզերը եւ կատարես այդ հրահանգը։ Եվ նրանք գիտեն թե քեզնով ոնց խաղան, ինչպես շախմատի տախտակի ֆիգուրաներն են խաղում։ Այսինքն եթե դու լավ ֆիգուրա ես, իրանք քեզ չեն տանի այնտեղ ու աշխատացնելու, որտեղ այդ գործը կանես։ Իրանք կտանեն մի հատ թույլ մարդու եւ կսկսեն այդ թույլ մարդու աշխատաժամերի եւ գործերի հաշվին կթել այդ գործի տիրոջը, որ այդ գործը հանգարց չլինի։ Հետո այս գործի տիրոջը լավ կթելուց հետո, որը կոչվում է customer իրանց համար, իրանք կխոստանան մեկ ուրիշին ուղարկել, որը գկա այդ կանի, հետո էլ կգնա, հետ էլ կկթի։ Եվ այս սուպերվայզերը, որ կառավարում է այս կթոցը, արտադրության մեջ, դուք չեք պատկերացնում, այս կթոցը կառավարող սուպերվայզերը, որը ղեկավարության հետ նույն գործի մեջ են, այսինքն նրանք խաբում են իրանց պետությանը բոլորին, հարկային տեսչությանը, հավաքում են կադրեր, որ իրանց պետք չի, մասնագետներ, որոնք պետք չի, բայց շուկայի գործերը անելու համար այսենց ավանտյուրաներ են անում։ Եվ դա դուք շատ լավ գիտեք այդ ինչ է նշանակում։ Կթել customer-ին, բայց ցույց տալ սերվիս։ Պետք է այնպես կթես, այնպես չարժ անես, որ customer-ը քեզնից շնորհակալություն հայտնի։ Եվ այս արվեստին չեմ ասում թե համաշխարհային որ կազմակերպությունն է տիրապետում, բայց տիրապետում են այստեղ, որտեղ փող է պտտվում։ Դա կապիտալի աշխարհ է։ Դե ուրեմն սրա մասին մեկ կխոսան։ Օթապարիկի մասին կմտածենք հաջորդ օրը, այս բաները ձեզ կասեմ, դուք էլ մտածեք, ես հարցերը տալիս եմ, պատասխանը կսպասեմ, իսկ այս հարցերի մասին էլ կխոսամ, հիշեք, որ ժամը վաղը 10-ին առավոտ նորից կհանդիպենք, շնորհակալություն ձեզ, տեսություն մինչև վաղը։